Varev Bolorin. Ես կոչով դիմում եմ իմ Facebook-յան ընկերներին, իմ հայրենակիցներին. Ժողովուրդ ջան, խնդրում եմ, ում դու հերիքատամ, ով զենք հաստացալ այս պատերազմի համար, իրագործողությունը կատարի, զենքը տանը տիրեցը, խնդրում եմ եկուց ժամը 10-ին, լինեք շորնուխում, լինեք շորնուխում, որպեսզի մենք կարանք մեր տեղը պաշտպանենք, մեր հայրենիքը պաշտպանենք, ամեն ինչ 90-ականներին շորնուխուց ա սկսվալ, հիմա էլ էլի շորնուխը հարցնա, խնդրում եմ բոլորի, կոչ եմ անում, եկուց ժամը 10-ին, հուվ զենք ստացալա, լինեն շորնուխում մեր պոստերը պահելու համար, քան լրիվ զորքերը այսօր հանեց շորնուխու տարածքից, սկսած արտիլերիայից ամբողջ զորքով, շորնուխը մնացալա մեր ինքնապաշտպանական փոքրիկ ջոկատը և կողքից եկած մի քանի հոգի,